Արդյոք վեկտորի փոփոխության հարց կա, որովհետև տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ելույթից հետո բազմաթիվ մեկնաբանություններ կան, որ Ուկրաինայի նախագահի ճանապարհով է գնում Նիկոլ Փաշինյանը։ Ոչ, վեկտորի փոփոխության հարց չկա, որտեղ վեկտորը ուղղված է դեպի Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության անկախության և ինքնիշխանության ապահովում։ Եվ այդ տեսանկյունից ես չէի ուզենա հարցերին դիտարկել, վեկտորը մեր ինքնիշխանության տարածքային ամբողջականության անկախության ապահովումն է։ Արտաքին կողմնորոշումը ո՞րն է գնալու դեպի Հայաստան, բայց արտաքին կողմնորոշումը Հայաստանի ո՞ր կողմն է։ Արտաքին կողմնորոշումը արդեն ասեցի, այնպիսի արտաքին քաղաքականության իրականացումը, որը կապահովի Հայաստանի անվտանգությունը, անկախությունը, ինքնիշխանությունը։ Հայաստանն է թե Ռուսաստանը։ Դա Հայաստանի Հանրապետությունն է, առաջին հերթին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, և բալանսավորված արտաքին քաղաքականությունը և այն բոլոր գործընկերների հետ հարաբերությունների խորացումը, որոնք կիսում են, որ Հայաստանի Հանրապետությունը տարածքային ամբողջականությունը անսասան պետք է մնա, որ Հայաստանի անկախությունը և ինքնիշխանությունը անսակարկելի է։ Իսկ արդյոք քննարկում է ՀԱՊԿ-ից ԵԱՏՄ-ից դուրս գալու հարց։ Նման հարց այժմ չի քննարկվում։ Պարոն Խանդային, խաղաղության պայմանագրի հետ կապված Փաշինյանը երեկ էլ վստահեցրել է, որ տարվա վերջ այսպես կկնքվի, հույս է հայտնել։ Հիմա դուք ասում եք վեկտորի փոփոխություն չկա, բայց մենք գիտենք, որ երկու հարթակ կա ստեյության, արևմտյան և ռուսական։ Հիմա այդ որ հույս է հայտնում, ի վերջո մենք գիտենք Գրանադա Ալիևը չգնաց, Փաշինյանը գնաց, և այս արդեն քննարկվել, ի վերջո ո՞ր խաղաղության, ո՞ր հարթակում է այդ հարցը շարունակվել ու քննարկվել։ Եվ գուցե Ալիևը ընդհանրապես արդեն բոյկոտի արևմտյան բոլոր հարթակները։ Արդեն բոյկոտել է, ասելով ուղիղ կլինի, եթե Ռուսաստանը չլինի, ուղիղ կբանակցենք Հայաստանի հետ։ Գիտեք, այստեղ կարևորը ոչ այնքան հարթակը, այլ որքան Ադրբեջանի դիրքորոշման փոփոխությունը կամ այն սկզբունքների շուրջ, որոնք եղել են պայմանավորվածություններ, դրանց վերահաստատումը և դետալավորված վերահաստատումը, խոսքը վերաբերում է այս տարվա հուլիսին Բրյուսելի հանդիպումից հետո Եվրամիության խորհրդի նախագահի հայտարարության մեջ տեղ գտած սկզբունքները, որոնք Հայաստանի Հանրապետությունը իր կողմից վերահաստատել է և կրկին վերահաստատել է Գրանադայի քառակողմ հայտարարությամբ։ Այս սկզբունքների նկատմամբ վերահաստատումը Ադրբեջանի նախագահի կողմից հիմքեր կստեղծեն հնարավորին շուտ խաղաղության համաձայնագիր ստորագրելու համար, և Հայաստանի վարչապետը երեկ Հայաստանի կողմից մեր հանձնառության և այդ օրակարգին հավատարմության մասին էր խոսում։ Հա, երեկվա ելույթ ասում է ագրեսիվ է, և ըստեյության քիչ առաջ են հայտարարություն տարածել, ագրեսիվ է որակը։ Դե Բաքուն ցանկացած Հայաստանի կողմից ցանկացած որևէ արձագանք ագրեսիվ է գնահատում, բայց այս պատմության մեջ այս քննարկումների և գործընթացների մեջ ագրեսիվ կողմը շարունակում է Ադրբեջանը մնալ։ Իսկ դեռ Ալիևը ինչու չի նախընտրում արևմտյան հարթակը, ինչի չի ուզում գնա Ադրբեջանը, այդ հարցերը պետք է Ալիևին տալ, ես չեմ կարող Ալիևի փոխարեն հարցերի պատասխանել։ Պարոն Խանդանյան, ելույթում Նիկոլ Փաշինյանը մի այսպիսի ձևակերպում արեց, որ երբ որ Ադրբեջանը սադրանքի է դիմում, արտաքին ուժերը Հայաստանում փորձում են դրածո կառավարություն ձևավորել, ո՞ր արտաքին ուժի մասին էր խոսքը։ Եթե դուք ուշադրությամբ հետևեք մեր մի շարք օտարերկրյա լրատվամիջոցներում հնչող պարապաշարը, մասնավորապես օրինակ Ռուսաստանի պետական ալիքներում շատ ակտիվ գործունեություն ծավալող որոշ լրագրողների և փորձագետների արտահայտած մտքերը, ապա այնտեղ կլսեք, որ Հայաստանի ժողովրդին կոչ են անում դուրս գալ փողոց և փոխել իշխանություններին, ինչը նրանց գործը չէ։ Սա մի օրինակն է, սա դրանցից մի օրինակն է, և պետք է ուղղակի ուշադիր լինել և նայել, թե ինչպեսի ազդակներ կան ուղղված դեպքում։ Պարոն Խանդանյան, Փաշինյանի ելույթը, որ Ադրբեջանի նախագահը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը թվային էկվիվալենտով, և նաև Ալևը խոսում է Սյունիք մարդատար մեքենաներով նաև արդեն մտնելու մասին, Ադրբեջանի հետ ո՞նց եք պատրաստվում այս դեպքում ստորագրել խաղաղության։ Մենք էլ խոսում ենք Ադրբեջան մարդատար մեքենաներով մտնելու մասին, և ապաշրջափակման ողջ օրակարգը սրա մասին է, որ բեռնատար և մարդատար մեքենաներով մենք կարողանանք Ադրբեջանի տարածքով գնալ։ Պարոն
Ռուսաստան, եւ Ադրբեջանը մարտադար եւ բեռնատար մեքենաներով անցնելով բոլոր սահմանային ստուգումները, մաքսային ստուգումները եւ այլն կարողանա անցնել դեպի Նախիջևան եւ Թուրքիա։ Բայց տարածքային ամբողջականությունը ալևը Հայաստանի չի ճանաչում։ Հենց դա է խոչընդոտը այս պահին, որ նաեւ այս գործընթացը խանդաղում է եւ երբ որ Ադրբեջանը հավատարմություն հայտնի այդ երեք սկզբունքներին, այդ թվում եւ թվային էկվիվալենտով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչումը, ապա ես կարծում եմ խնդիրների մի մասը կարող ենք լուծել։ Իսկ Հայաստանի առաջարկների մեջ դա հստակ է, որ Հայաստանի առաջարկները կարող են այս մասով պատասխանել, են չեն պատասխանել, թե գործընթացը ամբողջությամբ ասացված այս բանը։ Այո, ես խաղաղության համաձայնագիրը առաջարկների մասով, այո, խաղաղության պայմաններով։ Այս պահին ես տեղեկություն չունեմ, թե որ փուլում եք։ Պարոն Խանդանյան, բայց իմ ասած առաջարկները դա այն սկզբունքներն են, որոնք արձանագրված են նաև Գրանադայի հայտարարության մեջ։ Ոչ միայն խաղաղության պայմանագրին հայկական կողմի ներկայացված արժեք։ Այդ հրապարակային սկզբունքները, որը դա Ալիևը առայժմ չի ստորագրել, եւ երբ որ ստորագրի դրան ստարտ կամ երբ որ հրապարակային հավատարմություն եւ հանձնառություն հայտնի այդ սկզբունքներին, ես կարծում եմ խաղաղության համաձայնագրի ստորագրումը բավականին կմոտենա։ Ազդակներ կան Բրյուսել գալու է Ալիևը, թե ոչ։ Ես չեմ կարող ասել։ Պարոն Խանդանյան, եւ Մոսկվայից ոչ պաշտոնապես պետական լրատվամիջոցների միջոցով անդրադարձել են Փաշինյանի երեկվա հայտարարություններին, այն համարելով սադրիչ եւ նշում են, որ Փաշինյանը գնում է Զելենսկու հետքերով։ Դուք ինչպես եք սա մեկնաբանում։ Ես նորից եմ կրկնում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը անում է ամեն ինչ, որպեսզի ապահովի Հայաստանի անվտանգությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և բոլոր գործողությունները, արտաքին քաղաքական հատկապես բոլոր գործողությունները ուղղված են սրան, որևէ սադրանք չեմ տեսնում այս երեկվա շատ լավ ելույթի մեջ։ Բայց իշխանությունները նաև այդ կերպ Արցախի անվտանգության երաշխավորն էին եւ տեսանկին չեղավ։ 2020 թվականի պատերազմից հետո բազմիցս ենք ասել, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում ներկայություն չի ունեցել, ոչ քաղաքական, ոչ ռազմական, եւ Լեռնային Ղարաբաղում անվտանգության երաշխավորը եղել է ռուս խաղաղապահ։ Ներերություն 2020 թվականի պատերազմից հետո ԿՊ-ն մասնակցել է արտահերթ խորհրդանական ընտրություններին եւ նախընտրական խոստում է տվել հայ ժողովրդին, որ անվտանգության երաշխավորը լինի։ Հետամուտ կլինի անտակցային աշխարհ մասին չի եղել, այդ համոտ կլինի Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը։ Բայց չի լուծվեց։ Պարոն Խանդանյան, դուք ասում եք, որ Արցախի էջոկակված է համարում։ Նայեք, լուծում չեմ համարում, քանի որ լուծումը լինում է միայն խաղաղ ճանապարհով բանակցությունների սրահում։ Լուծում չէ, էթնիկ զտումը ոչ լուծում չէ, Ադրբեջանը էթնիկ զտման է համարում դա այդ պաթետիկ արծանը ես չեք դիտեն ոնց պատասխանը ինչա նշանակում է փակված է լինել չեք տեսնում որ ամեն օր մենք խոսում ենք Լեռնային Ղարաբաղում այդ Ադրբեջանի կողմից էթնիկ ստման քաղաքականության մասին Լեռնային Ղարաբաղի այդ բռնագաղթված տեղահան եղած ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովման մասին ինչա նշանակում է փակված ինքնին ասենք քննարկումներ կան հիմա որպեսի Շահրամանյանի որոշումը չեղարկվի Արցախի արդյոք ինչքան եք համարում հավանական որ ես ընդհանրապես չեմ ուզում արձագանքել այդ հարցին դա ես այդ քննարկում ընդհանրապես չեմ հասկանում ինչի պիտի Հայաստանի ազգային ժողովում քննարկենք ինչ որ որոշման մասին որը ըստ էության կայացվել է ուժի սպառնալիքի ներքո այսինքն ներողություն դուք տեղեկություններ ունեք որ անձամբ Շահրամանյանին սպառնացել ես ոչ մի տեղեկություն չունեմ բայց ասացի որ չեք հիշում սեպտեմբերի 19-ին 20-ին եւ դրանից հետո չէի ունենում նկատի Շահրամանյանին կոնկրետ սպառնացել երբ որ հերթիրները բակոցում էին Լեռնային Ղարաբաղում դա ուժի սպառնացի հարցս Պարոն Խանդանյան, եթե ասում եք տարածքային ամբողջականությունը, այսպես այս պահին ինքնիշխանությունը պաշտպանել է։ Մենք գիտենք, որ հիմա այստեղ ըստ էության Ռուսաստանը ունի ռազմաբազա եւ այստեղ է ներկա։ Երբ ասում եք ապահովելու ենք, նախ մենք ինչ վիճակում ենք հիմա, որ կարողանանք հնարավոր ագրեսիայի դեպքում դա կանխել եւ արդյոք արևմուտքը գալու է մեզ օգնելու, եթե Աստված չանի Ադրբեջանը փորձի ռազմական ճանապարհով ստանալ իր ցակացած միջանցքը Սյունիքում, ի՞նչ կանխատեսումներ կարող է կանել եւ այս արևմուտք Ռուսաստան անընդհատ այս լարվածությունը
aveli vătângavor, ce dar sunt mertarazășoțiană. Ia xuzbam asem vor rusakan razmabazan Hayastanum uni konkret gortsarutneri vet gortsarutneri shirchanaknerum ayrakanasnum ir gortsunetsun inch veraberum e te inch enk anum karavarutune gitek vor pashpanakan ureman pashpanutyan khntinere yev Hayastani amputsyan zinvats ujeri barepokhumneri mets ashghatankner e irakanatsvum kar razmavarutyun yev esas tet razmavarutyamb irakanatsvumen et ashghatankneri Արդյունքները տեսանելի են, եւ այնքանով որքանով հնարավոր է դա տեսանելի դարձնել, այնքանով որքանով որ գաղտնիության սկզբունքը պահանջում է, որ դրանք տեսանելի չլինեն, տեսանելի չեն։ Բացի այդ, ինչ վերաբերում է արտաքին համագործակցության մասին զինված ուժերի բարեփոխումների եւ պաշտպանական անվտանգության ապահովման տեսանկյունից, Հայաստանը փորձում է դիվերսիֆիկացնել իր գործընկերներին այս առումով, իսկ հատկապես վերաբերում է սպառազինությունների ձեռքբերմանը եւ այլ տեսակի, ուրեմն, պաշտպանական գործառույթների իրականացման։ Դանիա Նիկոլ Փաշինյանը իրեք ասում էր, որ ժողովրդավարության պատճառով Հայաստանում ժողովրդավարությունը դրա համար էլ Հայաստանի ինքնիշխանությունը պահպանվել է։ Կարծում եք, որ ժողովրդավարությունն է Հայաստանի ինքնիշխանության ձեզ անվտանգությունը երաշխավորը, կամ արդյոք ժողովրդավարությամբ հնարավոր է անվտանգություն ինքնիշխանություն պահպանել։ Ես միանշանակ հավատացած եմ դրանում, որ դրա ամենապարապացույցը Հայաստանի ոչ ժողովրդավարությունը, Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է, Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքները պաշտպանվում են, Հայաստանի Հանրապետությունում ընտրական գործընթացերը անշրջելիորեն դարձել են ազատ, արդար եւ թափանցիկ, եւ սա արձանագրում ենք ոչ միայն մենք, կառավարող ուժի ներկայացուցիչներ, սա արձանագրում են բոլորը, այդ թվում եւ մեր գործընկեր երկրները եւ միջազգային կազմակերպությունները։ Ինչ վերաբերում է ժողովրդավարության, արդյոք ժողովրդավարությունը ապահովում է Հայաստանի ինքնիշխանությունը, իհարկե, եւ դրա լավագույն ապացույցը 2021 թվականի խորհրդարանական ընտրություններն են, երբ որ ստեղծված քաղաքական իրավիճակը, որը շատ հստակ եւ ուղիղ կերպով սպառնում էր Հայաստանի ինքնիշխանությանը, դրությունների միջոցով հնարավոր եղավ հաղթահարել։ 21 թվականից հետո Ադրբեջանը մեր ինքնիշխան տարածք ուներ, ո՞նց պաշտպանեց այդ ժողովրդավարությունը։ Հա, դուք նկա ինքնիշխանությունը այլ բան է, տարածքային ամբողջականությունը։ Դրան բոլորը փոխակապակցված են։ Դե հիմա դեպի տերմինները կարևոր են այստեղ, իսկ տարածքային ամբողջականությունն ապահովելու համար այո, եւս ժողովրդավարությունը շատ կարևոր է։ Եվ դրա հետ մեկտեղ շատ կարևոր է նաև ուրեմն զինված ուժերի բարեփոխումները, պաշտպանական քաղաքականության ամրապնդումը եւ նաև արտաքին հարաբերությունները։ Ուկրաինայի կարծես այդ ժողովրդավարությունը չի փրկում ամեն դեպքում իր տարածքները։ Գիտեք, դա ես Հայաստանի Հանրապետությանը վերաբերող հարցերի։ Օրինակներ ունենալով մեր աչքի առաջ դրանալ է։ Սին նախագահը ասում է, որ այսինքն դուք առաջարկում եք, որ Հայաստանի Հանրապետությունը չլինի ժողովրդավարական երկիր։ Ամեն դեպքում երաշխավորում է ինքնիշ։ Իհարկե երաշխավորում է։ Դա ասում եմ Լուկաշենկոն, որ Հայաստանը իրեն գործընկերային չի պահում ԱՊՀ երկրների հետ։ Կան նման խնդիր։ Եվ Բելարուսը, եթե չեմ սխալվում, հապկանթան երկիր էր, չէ՞։ Հիշում եք, սեպտեմբերին ինչ-որ ունեցավ։ Ես կարծում եմ գործընկեր երկրները, երբ որ կարիքի դեպքում պետք է իրենց գործընկեր լինելու մասը ցույց դնան, եւ 2022 թվականի սեպտեմբերին, երբ որ Հայաստանը դիմեց ՀԱՊԿ-ին աջակցության համար, Բելարուսը այդ թվում որևէ արձագանք չտվեց, թե ինչ չտեղի ունենում Հայաստանը։ Բայց ինչու ՀԱՊԿ-ից դուրս չեք գալիս այդ դեպքում, պան Խանդարյան։ Այս պահին նման քննարկում եւ խոսակցություն եւ գործընթաց չկա, բայց նաեւ բազմիցս ասել ենք, որ ՀԱՊԿ-ից դուրս գալու գործընթացը մենք չենք նախաձեռնել, ՀԱՊԿ-ն է նախաձեռնել Հայաստանից դուրս գալու գործընթացը։ Դուք հակառակն եք ասում, Պարոն Խանդանյան, որ ժողովուրդը հարց են տալիս։ Պարոն Խանդանյան, մենք մի Հայաստանը մի կազմակերպություն է, որից օգտակարությունը զրոյել չի, մինուս է։ Ինչպե՞ս։ ՀԱՊԿ-ը ոչ թե մի կազմակերպությունում է Հայաստանը մի կազմակերպությունում է որտեղ չկա ոչ մի օգտակար եւ կան դժգոհություններ վերջին 3 տարին դժգոհ ենք ինչու ենք շարունակում մնալ այդ դեպքում այդ կազմակերպությունում նույնիսկ կրկնում երբ որ անհրաժեշտություն լինի եւ երբ որ
Էլ ինչ պետք է լինի այդպես պատասխանեք։ Կսպասենք եւ կհասկանանք, թե եթե արդյոք պետք է Երևանի վրա հարձակվեն, հա, չարձականքեն, մտածենք։ Ես այս ճեպազրույցները առաջարկեի ցինիզմի այդ դաշտից տեղափոխելու մի քիչ ավելի պրոֆեսիոնալ։